Նազենի Հովանիսյանն ու Սոֆի Մխեյանը այս օրերին Միացյալ Նահանգներում են։ Նրանք մեկնել են նկարահանելու կամուրջներ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Նազենին Միացյալ Նահանգներում պատահաբար հանդիպել է Ռազմիկ Ամյանին և նրա որդուն։ Հաղորդավարուհին հոլովակ է հրապարակել ու ցույց տվել հանդիպման ուրախ պահը։ Հրապարակված հոլովակին կից Նազենին գրել է հետևյալը. Ուղակի Կարոտ. Փողոցով քայլելիս պատահաբար հանդիպեցինք Ռազմիկին։ Եղբորս պես եմ ախր սիրում նրան։ Թվում է, որ չես գտնի նրան չսիրող մեկին։ Գալիս էր Երևան հենց այդ օրը։ Մի քանի օրից ուրեմն կհանդիպենք Երևանում։ Գրել էր Նազենին։ Առաջարկում ենք նաև մի քանի այլ լուսանկար դիտել։